Սխալները լինում են երկու տեսակի, լինում են քերականական սխալներ, եթե ինչ-որ ստորակ է, եթե ստորակ է, թե բաստվող է, լինում են տրամբանական սխալներ, եթե օրինակ ինչ-որ տեղ պլյուսի տեղը մինուս է գրել, այ քերականական սխալները դե օգնում է կոմպիլյատորը, այս IDEON-ի մեջ էլ կա կոմպիլյատոր, ինքը օգնում է ուղում եք, բայց երբ որ պլյուսի տեղը մինուս է կամ հակառակը, այդ տեսակ տրամբանական սխալները, այդտեղ կոմպիլյատորը չի կարողանում օգնի, որտեղ այդ թվում երկուսն էլ ճիշտ է, մինուս կամ պլյուս դնելը, այդ տեսակ սխալները ուղղելու երկու տարբերակ կա, մեկը քայլ առ քայլ կարելի աշխատացնել ծրագիրը, այդ պրոցեսը դեպակ է կոչվում, ու նաև փոփոխականների արժեքները այդպես գտնել սխալը։ Գե Անդրեասյան, բայց հիմա այդ վիզուալ ստուդիոն ինչ անեմ։ Ուրեմն հիմա մենք խնդիրներ ենք լուծում, հան դաս ենք անում, ես ինձ մոտ նշեցի ու մոտ որ պրոբլեմ կա, դաս ավարտվի, հետո ամեն մեկի հետ առանձին կարող ենք փորձել լուծել իրա պրոբլեմները։ Հիմա գնանք դե սկսենք խնձորների խնդրից, չէ՞։ Սկսում տրամբանական ասվազումը, որ խնձորների խնդիր լուծենք։ Այսինքն մտնում ենք այս առաջին բաժինը, այս կայքում, ու ստեղի խնդիրները։ Բայց մենք նախորդ տասաժամին այս խնդիրը չէինք լուծել։ Այդ առաջինը լուծել ենք, բայց այս աջ կողմը տեսնում եք, քանի հատ խնդիր կա։ Այս սրանք բոլորը պիտի լուծեք։ Ուստեղ ցե խնդիրը կոչվում է խնձորների կեսում։ Խնդիրը ինչ ասում։ Ասում է N հոգիկան, N դպրոցականեր, իրանք կահատ խնձոր ունեն, ու ուզում են այս խնձորները հավասար կիսել, հա, բայց եթե տակը ինչ-որ մնացորդ է մնում, այդ մնացորդը մնում է զամբյուղի մեջ, ու հարց ամեն մեկին քանի խնձորը հասնում, հա, նայեք, մեր օլիմպիական խնդիրներին նախ ձևաչափը ոնց է լինում, ուրեմն սկզբում խնդրի պահանջն ասենց դրածն, հետո անպայման գալիս է ռուսերը, խաղները զանգում են։ Կներեք, համակարգչով իմ միկրոֆոնը չէր միանում։ Հա, ուրեմն մուտքային տվյալներ, մուտքային տվյալները հստակ նկարագրվում է, այսինքն ստեղ հստակ ասում է, թե ծրագիրը ինչ պիտի կարդա, այս ծրագիրը պիտի երկու թիվ կարդա, N-ը և K-ն, հետո երկայն տվյալները, այսինքն ինչ պիտի տպի ծրագիրը էկրանին, այս ծրագիրը պիտի տպի մի հատ թիվ, ինչ-որ խնձորների քանակ, C-out-ներ, հա, C-out-ներ, ու տեսեք օրինակ կա, ուրեմն ստեղ պետքա չխառնեն, հերթականությունը կարևոր է, առաջի թիվը դա դպրոցականների քանակն է, երկրորդ թիվը դա խնձորների քանակն է, հիմա 14 խնձորը, որ բաժանում ենք 3 հոգու միջև, ամեն մեկը ստանում է 4 հատ, չէ, 4 անգամ 3, 12, 2 հատ խնձորը մնում է զամբյուղի մեջ, այսինքն այս խնդիրը պետք է երկու թիվ կարդա, երկրորդ թիվը բաժանել առաջին թիվի վրա, ամբողջ մասը ստանալ, ու տպել, դա, շատ կարճ, ուրեմն ծրագիրը պետք կրել, հիմա ես ցույց տամ, թե ոնց է պետք։ Մի բան կարամ հարցնեմ։ Ահա։ Visual Studio-ի բանը, լեզուն ոնց փոխեմ, ռուսերենա։ Հա, այդ ինստալյացիայի ժամանակ է լեզուն ընտրվում։ Եթե ինստալ ա եղել, դա նշանակում է, որ դու այդ Visual Studio-ն իմ ասած տեղից չես քաշել, Microsoft-ի չէ։ Ձեր ասած տեղից եմ քաշել, բայց… Այնտեղ պետք էր ուշադիր լինել, որ անգլերեն վերսիան կա, ոչ թե ռուսերեն։
Իս տարբերությունը շատ է, այդ ռուսերենի մեկի անգլերեն թմակ լեզուներն է ուղակի։ Մենյուն է տարբերվում։ Ատենց ծրագրային գրելու բանաներ մեջ տարբերվում։ Չէ, պրեսպրեսը չի տարբերվում, ինքը նույնն է նա։ Մի վարկյան, մարդիկ կան, որ նոր միացել են, իսկ առաջի դասաժամին չկային։ Ես տեսնում եմ, որ սոսնա միացել։ Հայ, ես անցած անգամ չկացի, նոր ինձ հղումով են ուղարկի։ Լավ, սոս, ստեղ կես հիմա այսօրվա համար ներկա են դնում ինձ մոտ, իսկ այս հարցերից տեղյակել C++-ի այս կայքում, որ պետք է գրանցվեն։ Չէ, բայց մեր զուգահեռից տեղ երեխաներ կան, իրանց կարծնեմ։ Հա, արդեն իմացա, շատ լավ, իսկ էլով կա, որ առաջի դասաժամին չկար, հիմա միացել են։ Դե առաջին 40 օպեն ես էլ չեմ կարողացել միանալ, բայց երկրորդ 40-ից մտել եմ։ Հա, Էրիկ, ինձ մոտ նշած է, որ դու կայքում գրանցվել ես, իսկ C++-ը ինչ վիճակա։ Լավ, ունես կոմպիլյատը, այն էր Visual Studio, երեմ ես չիշտ կանայի, ոչ թե սենց պրիսներ դնայի, այդ գրեի Visual Studio-ի հատրեքոտ բլոքսը։ Ահա, շատ լավ, դե ուրեմն հիմա գնանք, լավ, երևի ես իմ ամբողջ համակարգչի էկրանը հիմա շերինգ անեմ։ Ահա, դուք ես նմաղուսակն եք տեսնում, ես էլ իմ Visual Studio-նա, այս ես ինչ-որ ծրագիր էի գրան, սա իմ ապտվակ եմ, ահա, ու նորից հիշեսնեմ, Visual Studio-ով եթե աշխատում եք, ինձ մոտ չիշտա 2019-ը չի, սա 2017-ն է, բայց դե էական տարբերություն չկա։ Ստեղ պետք է սկզբում ստեղծել պրոյեկտ։ Ուրեմն ստեղծում ենք պրոյեկտ։ Պրոյեկտը լավ կլինի, ինք ինչ-որ ճանապարհ առաջարկում է, բայց լավ կլինի, որ դուք ձեր ծրագրերը մի տեղ հավաքեք։ Ես օրինակ իմ ծրագրերը հավաքում եմ C-դիսկում, ունեմ մի հատ ֆոլդեր, որը կոչվում է Prox, այստեղ եմ հավաքում իմ ծրագրերը։ Ու պետք է պրոյեկտին անուն տալ, դե քանի որ սա ինֆորմատիկսի խնդիրներն են, ասենք անուն դնում եմ ինֆորմ, որից հետո ստեղ ընտրում ենք դատարկ պրոյեկտ ու օքեյ։ Ես արդեն ունեի ինֆորմ, ասում է այդպիսի բանկը, դա ընկեք դնեմ ինֆորմ 21, որ հիմա 21 թիվն է։ Օքեյ, հիմա այս ընթացքում ես Visual Studio-ն իմ համակարգչում ինչ-որ ֆոլդեր է պատրաստում, որի անունը դնում է ինֆորմ 21, ես կարող եմ գնալ նայել, ասենք թե եթե գնամ իմ C-դիսկը, տեսեք Prox, ու ստեղ սարքել է հեսա ինֆորմ 21, ահա, հիմա այս ձախ կողմում, այս պատուհանը, որ ստեղ բացվել է, սա solution-ն է, solution explorer է կոչվում այս պատուհանը, եթե այս պատուհանը հանկարծ ձեզ մոտ բաց չի լինում, դու կարող եք ստեղ սեղմել view, ոնց առաջինը solution explorer-ն է, ընտրել ու ինքը կբացվի։ Հիմա ստեղ մկնիկը պետք է պահել այս ամենատակի տողի վրա, որ գրած է source files, ու source files դա այն ֆայլերն են, որոնց մեջ գրվում է ծրագիրը C++-ով, ու ստեղ հիմա մկնիկի աջ կոճակն եմ սեղմում, սենց ենթամենյու է բացում, անում եմ add new item, այսինք ես ուզում եմ նոր source file ավելացնել, source-ը աղբյուրը չէ նշանակում, այսպես եմ դրել այս ֆայլերը անում, որ իրանցից ստեղծվելու exe ֆայլը, այսինքն աշխատող ծրագիրը, ու ստեղ ավելավա անուն տալ,
ոնց որ թե մենք ուզում ենք առաջի բաժնից սա խնդիրը, ուրեմն այս անդրեսի 1C։ Քանի սկսել եմ հասկանալ տունը։ Հիմա ուստեղ մի վարկյանից մոտ փակվում է, այդ ենք անում, ու դրանց հետո ինձ մոտ, ասեք, ֆայլը բացվեց, ին թված անով ֆայլը ստեղծվել, ուստեղ կարելի է գրել ծրագիրը։ Հիմա ծրագիրն էլ անցած դասին ես ցույց տվեցի, չէ, որ ինչ-որ տողեր կան, որոնք պարտադիր են, մեկը սա է, include iostream, սա include-ը հիշեցնեմ, հրահանգա, գրադարաններից օգտվելու հրահանգ, իսկ iostream-ը գրադարանա, իսկ գրադարանը դա պատրաստի ենթածրագրեր են, այս գրադարանները խմբավորված են ինչ-որ անունների տիրույթներում, namespace-ներում, մենք օգտվելու ենք ստանդարտ namespace-ից, միշտ ես հետ կուտով գրելու ենք, հետո կարող ուրիշ գրադարաններից էլ օգտվենք, էլի include-ներ անենք, որից հետո անպայման պետք է գրել այս int main տողը, ուրեմն այսքանը, որ գրեցի, սա ես սահմանեցի ֆունկցիա, այս ֆունկցիան անունը main-ն է, main-ից հետո կրոր փակագծերում ֆունկցիայի պարամետրերն են, ֆունկցիան կարող է ունենալ պարամետրեր, կարող չունենա, այս main-ը տարբերակներ ունի, այս առանց պարամետրեր տարբերակն է, եթե նույնիսկ չկա, այս կլոր փակագծերը պարտադիր են, այն ինչը սկզբի, որ գրված է, դա այս ֆունկցիաները արժեքներ են վերադարձնում, իսկ արժեքները տիպեր ունեն, տեսակներ ունեն, ինչը նշանակում է, որ ինքը պիտի վերադարձնի ամբողջ թիվ, ինչը չէ, հետո ձևով փակագծերի մեջ գրվում են այս ֆունկցիայի ներսի հրամանները, հրամանները, հայտարարությունները, սահմանները, ծրագիրը, մի խոսքով կարճ ասած։ Հիմա այս խնդրում մենք պետք է երկու հատ փոփոխական, խնդրում հենց ասվում է, չէ, անուններ ա տալիս, մեկի անունը N, մեկի անունը K, հենց որ լավ գրում, մենք այդ նույն անունները օգտագործենք, թեկուզ դա պարտադիր չի, մենակ թե ես այդ N-ն ու K-ն փոքրատար կբերեմ, որտեղ ինձ մոտ սովորություն կա փոփոխականները փոքրատարով գրել, իսկ մեծատարերով գրել հաստատունները, հաստատունները փոփոխականներից տարբերվում են նրանով, որ իրենց արժեքը չի փոխվում ծրագրի կատարման ընթացքում, եթե փորձենք էլ փոխել, դա համարվելու է կոմպիլյացիայի սխալ, ուրեմն ես հայտարարեցի երկու հատ փոփոխական, N և K, սա անցած դասերին ես ասացի, օրենք է C++-ում, կանոն է այսպես, որին ես ասում եմ ոսկի կանոն, ոսկի կանոնը ասում է, ցանկացած անուն, այս N-ի և K-ն անուններ են, ցանկացած անուն օգտագործելուց առաջ պետք է սահմանել, իսկ ես որ գրում ենք int N-ը K, սա սահմանում է, որ մենք սահմանում ենք, որ մեր ծրագրում լինելու է երկու հատ փոփոխական, մեկի անունը N, մեկի անունը K, բացի անունից փոփոխականները ունենում են արժեքներ, և հիշողության մեջ իրանց տեղահատկացում, որտեղ պահվում է այդ արժեքը, ու այդ հատկացված տեղի հասցեն, կապվում է փոփոխականի անվան հետ, այնպես որ փոփոխականը ունի անուն, արժեք և հասցեն։ Եթե մենք իրան արժեք չենք տվել, ապա ինքը պատահական ինչ-որ արժեք է ստանում, որտեղ սահմանման ժամանակ այդ փոփոխականին հիշողությունը հատկացվում, իսկ այդ հատկացված հիշողությունը բայթերից է, չէ, բաղկացած, կոնկրետ ինչը 4 բայթ է, 4 բայթ է, ու այդտեղ ինչ-որ մեկեր զրոներ են, ու այդ մեկեր զրոներ ինչ-որ արժեք են կազմում, նրանց որ ստացվում է պատահական արժեք, սա ընդհանուր դեպքում, մասնավոր դեպքեր կա, որ կարող ենք այնպես անել, որ այդ արժեքը 0 լինի, բայց կարող ենք նաև միանգամից այս սահմանման մեջ կարող ենք միանգամից արժեք տալ, ասեմ գրեմ հավասարը 3, սենց կարող եմ գրել, սա կոչվում է փոփոխականի սկզբն արժեքավորում, ինիցիալիզացիա, այլ կերպ ասած, կարելի է դա անել, կարելի է չանել, կարելի է հետո գրել, այսինքն եթե գրեմ n-ը հավասարի 7, սա կոչվում է վերագրում,
Այսինքն ես այդ փոփոխականին վերադրեցի, տվեցի իրան 7 արժեքը։ Ես արդեն գործողությունը, բայց մյուս եղանակ արժեք տալու, որ ստեղ մենք պիտի օգտագործենք, դա ուղղակի կարդալն է, այսինքն է սինը, հա, որ անցած դասին բացատրել եմ։ Ուրեմն այս սինը սրակների միջոցով սա տպավորություն է ստեղծում, որ արժեքը գալիս մտնում է input-ից, գալիս է any-ի մեջ է մտնում, հետո մյուսներ կայի մեջ է մտնում։ Այնպես որ սրանից հետո n-ն ու կան ստացան արժեք։ Դե հիմա մենք կարող ենք մի հատ փոփոխական սահմանել պատասխանի համար։ Այդ փոփոխականի անունը ինչ դնեմ։ Աս, հա, ասոր, աս։ Ուրեմն ասին պետք է վերագրել n-ը բաժանած կա։ Բաժանածը էս թեքիցն է, հա։ Հետո պետք է տպել էս ասը։ Վերջում մենք մի հատ return 0, այս return 0-ը ֆունկցիան է վերաբերում, որ ֆունկցիան գրած է, որ ինքը պիտի արժեք վերադարձնի, հա, մենք 0 ենք վերադարձնում, main-ը դա հատուկ ֆունկցիա է, որին կանչում է օպերացիոն համակարգը, Windows-ը, այս 0-ն գնում է Windows-ին, ու դրանից Windows-ը հասկանում է, որ այս ֆունկցիան նորմալ ավարտվել է, իսկ ընդհանրապես ծրագրի մեջ կան նախ պատրաստի ֆունկցիաներ գրադարանային, որ կարելի է օգտագործել, մենք անցած դասին SQRT-ին օգտագործեցինք, բայց նաև ծրագրավորողը ինքը կարա բացի main-ից ուրիշ ֆունկցիաներ սահմանի, այդ հետո որ մի քիչ առաջ գնանք այս առաջի դասին չարժի այդքան ծանրաբեռնել, այսօրվա դասը նվիրված է ներածմանը, արտացմանը ու այս թվաբանական գործողությունների։ Հիմա, ինչ եմ ես վստահ, որ եթե n-ը 14-ը ու կան 3-ը, 3-ը, թե 4-ը են իրանց օրինակում։ 3։ Ա, 3-ը։ Ա, տեսեք, հա, թարս եմ գրել, տեսեք, թարս եմ գրել, n-ը դպրոցականների քանակն է, կան խնձորների քանակն է, չէ, պետք է խնձորների քանակը բաժանեն դպրոցականների վրա, պետք է կան բաժանել n-ի վրա, հա, ուրեմն 14-ը, որ բաժանում ենք 3-ի, ինչու եմ ես վստահ, որ այս ասը 4-ը դառնալու, ոչ թե 4.5-ը, ինչ-որ բան, որովհետև այս բաժանման գործողությունը իր համար այս կան և այս n-ը, n ինչ-որ գրվում է իր ծախմը կողմում, աջ կողմում, դրանք կոչվում են օպերանդներ, իր արժեքը այդ գործողության արդյունքը, կախված է նրանից, թե օպերանդները ինչ տիպի են, եթե օպերանդները երկուսն էլ ինչ տիպի են, այսինքն ամբողջ թիվ պահելու համար են, այդ դեպքում արդյունքը ամբողջ թիվ է, այսինքն բաժանելու է ու մեզ տալու է միանգամից ամբողջ մասը, հա, իսկ եթե մենք ուզում ենք իրական լինի, այսինքն ճշգրիտ բաժանման արժեք ստանալ, 4.5 ընդեղ ստորակետից հետո ինչ որ նիշը, այդ դեպքում մենք պիտի ինչ չօգտագործենք, այլ պիտի double օգտագործենք, double տիպը նախատեսված է, անցած անգամ double չենք օգտագործել, այն անգամ double օգտագործեցինք, հա, իսկ ես խնդրում եմ ինչ-որ պետք օգտագործեմ, հիմա ես գրեցի ծրագիրը, հա, մի հատ ուղարկելուց առաջ պետք է ծրագիրը ինչ գրում ենք կայքին պիտի ուղարկենք, հա, ծրագիրը համարում է լուծված, եթե մենք կայքին ուղարկեցինք ու ստացանք օքեյ, նախ պիտի մենք օրինակի համար ստուգենք ծրագրի աշխատանքը, այսինքն անում եմ control F5, control սեղմած պահում եմ հիմա, սեղմում եմ F5-ը, ինձ մոտ կոմպիլացիա տեղի ունենում ու դրանից հետո միանգամից աշխատելու է ծրագիրը, եթե ուզում եք միայն կոմպիլացիա անել առանձին, պետք է սեղմել control shift ու B տարը, build բառիցը, հիմա ստեղ տալիս եմ 3, տալիս եմ 14, այլ ինչ հասցրեցինք տեսնեմ, այդ դրա համար ստեղ վերջում բերում ենք system pause, թեկուզ կամ պետք է գրել system pause ու այս կես ստորակետը պարտադիրը, այսինքն ստեղ նկատում եք չէ կես ստորակետները, փաստորեն սրանցից յուրաքանչյուրը կարելի ասել մի հատ հրամանը,
իսկ C++-ում հրամանները ավարտվում են կես ստորակետով, նույնիսկ վերջինից հետո դրվում է կես ստորակետ, ամեն մեկից հետո դրվում է։ Ինչո՞ւ ստացվել է, որ ամեն տողում կա կես ստորակետ, բայց կարող է հրամանը մի քանի տող զբաղեցվի, այսինքն պարտադիր չի։ Հետո այս հրամանները ես կարամ իրար կողքի դրեմ, օրինակ ես C-ն կարայի վերև տանեի, կամ սա վերև տանեի, բայց դե ընդհանրապես գեղեցիկ գրել, այսինքն օրինակ այս հեռավորությունը, որ թողնված է, սա ես չեմ անում, սա Visual Studio-ն անում, երբ որ ես Enter եմ խփում, ինքը այդ խորությունը պահում է, այդ խորությունը ծրագրի ընթերնելիությունը լավացնելու համար է, որտեղ ծրագրերը գրվում են ոչ միայն համակարգչի համար, այլև գրվում են մարդկանց համար, որպեսզի մարդը մեկը մյուսի գրածը կարդա, պիտի գեղեցիկ շարված լինի ծրագիրը։ Այդ հարավորությունները դրա համար են։ Կանեք կուղարկեք չատին։ Հա, կուղարկեմ։ Հա, բայց սպասեք մի հատ էլ, հիմա ես աշխատացնեմ։ Ու հիմա տալիս եմ սկզբում 3, չէ, մարդկանց քանակը, հետո 14, խնձորների քանակը, տպես 4։ Այս անգամ տեսեք, որ տպեց, հետևից գրեց press any key to continue, այսինքն ինչ-որ կոճակ սեղմեք շարունակելու համար, հա, սա այն system pause-ը, որ գրեցին, դրա արդյունքն է, որ մի բան հարցնեմ, էլի, ահա, հա, Գյուրգի, որ գրել եք code անց մեկ էլ end մեկ, այդ end մեկը ինչն է, ահա, այդ end ella մեկ չի, այսինքն end of line, հա, եթե ես end-ը չգրեի, ապա ես 4-ից հետո, որ տպես պատասխան է, կուրսորը չեր գնա հաջորդ տող, որ ես press any key to continue, կկապներ 4-ին, որը գեղեցիկ չեր լինի նայելու համար, հա, ուրեմն, եթե end-ը լենք դնում, կուրսորը ինքը տանում է տողի վերջը, այսինքն հաջորդ տողի սկիզբը, այդ դրա համար, ահա, այո։ Ես այս բանը պրոյեկտը հավաքել եմ, բայց control F5 որ տալիս եմ, ոչինչ չի փոխվում։ Իս չես մոտ Visual Studio-ը։ Չէ, CodeBlocks։ Ահա, CodeBlocks-ում control F5 չի, այնտեղ ուրիշ կոճակներ է։ Այնտեղ կարծեմ կոմպիլյացիա անելու համար պետք է սեղմել, F5-ը կոմպիլյացիա անում ու աշխատացնում է, չէ՞, միանգամից։ Կամ էլ control F5-ն է կոմպիլյացիա անում, control F10-ը աշխատացնում է։ Հիմա այս ծրագիրը ես սկզբում, քան որ ինձ խնդրեցիք, գցեմ չաթի մեջ։ Գցեցի, հիմա ծրագիրը պետք է կայքին ուղարկել, հիմա սիստեմ ոնց է պետք կայքին, մենակ թե պետք է այս սիստեմ pause-ը հանել, դրա համար այս տողը ես ոչ թե ջնջում եմ, այլ երկու թեկից եմ խփում, դրանով ինքը դառնում է comment, ու տեսեք կանաչ գույնի ներքից, comment-ները ծրագրերում օգտագործում են երկու նպատակով, մեկ այս նպատակով, եթե ինչ-որ հրաման ես ուզում եմ փակեմ, որ ինքը չաշխատի, մյուսը եթե ինչ-որ տեքստ, ինչ-որ բացատրություն եք ուզում գրել, մեկնաբան է ծրագրի աշխատանքը, հիմա գնանք կայքը ու տեսնենք, թե ոնց է պետք ծրագիր ուղարկել կայքին, դրա համար այս ներքև այս կապույտում կա Weber file-ը, ստեղ պետք է կլիկ անել, եկավ ես պատուհանը։ Բայց ինչ փոխում են Free Pascal-ը C++-ի։ Այդ կոմպիլյատորն է, այդ լեզունը, մենք որ ֆայլ ընտրենք, ինքը ավտոմատ փոխվելու է դա։ Լավ է, որ ուշադիր ես։ Ստեղ ես հիշում եմ, չէ, դուք պիտի իմանաք, որ տեղա ձեր CPP-ին։ Ես հիշում եմ proxy match-ը, այս inform 21-ի match-ը, սրա մեջ մի հատ էլ կա inform 21, այ հեսա maxi CPP։ Չէ, CPP, ուրիշ բան պետք չի, CPP-ն է պետք գտնել, ու open ենք անում ես տեղ, այմա տեսակ,
ինքը ստեղ գրեց էս Vimex-ի CPP-ին ու ստեղ դարավ արդեն գնում C++. Էս գնում Linux-ի կոմպիլյատորա, Windows-ի չի։ Այդ նշանակում է իրանց համակարգը, այս կայքում դրած է կոմպիլյատորը, Linux-ի կոմպիլյատորը։ Դե եթե մենք ստանդարտ լեզու ենք գրում, լեզուն ի՞նչ է նշանակում ստանդարտ C++։ C++ լեզուն որ ստեղծում է, նաև բոլոր ծրագրավորման լեզուները ստանդարտ ունեն։ Այդ ստանդարտը դոկումենտացիա է, որտեղ բացատրվում է լեզու բոլոր միջոցները, հա՞։ Ու Ամերիկայում կա ստանդարտիզացիայի ինստիտուտ, որը ոչ միայն ծրագրավորման լեզուների, այլ տարբեր նաև ապրանքների ինչ որ չափերի տեսակների ստանդարտներ է սահմանում։ Այ այնտեղ է սահմանում լեզու ստանդարտը, եւ եթե ձեր ծրագիրը գրված է միայն ստանդարտ միջոցներով, այդ նշանակում է ինքը կաշխատի եւ Linux-ի տակ, եւ Windows-ի տակ կապ չունի, որտեղ որ կա կոմպիլյատոր։ Իսկ կոմպիլյատոր գրող ֆիրմաներ, օրինակ մեկը Microsoft-ը չէ, որի կոմպիլյատորը ես օգտագործում եմ, իր C++-ը ների ստանդարտը ցածկում է, բայց Microsoft-ը ահագին շատ գրադարաներ ավելացնում, միջոցներ ավելացնում իր կողմից։ Ծրագրավորողը պիտի իմանա, որ եթե ինքը օգտագործում է այդ միջոցները, իր ծրագիրը Linux-ի տակ չի աշխատելու։ Դե մենք մեզ դա չի սպառնում, ուրեմն ընտրեցի ֆայլը, հետո ես պիտի սա ուղարկեմ Adprav-ից, այստեղ սեղմում, Adprav-ից ուղարկեցի, հիմա այստեղ տող ավելացավ, հա, ուստեղ գրեց, տակ օքեյ տեսնում եք, այսինքն ես 2013 թվին լուծել եմ այս խնդիրը, հիմա չէ, 20 թվին, 2010 թվին, 2020 թվին լուծել եմ, հիմա մի հատ 21 թվին եմ լուծում, ստեղ ասում եմ, որ սկզում ասում եմ, որ հերթի մեջ է ինքը, այս վերևը կաբնավից, կամ էլ կարա գնաք ռեֆրեշ անեք, հա, թարմացնեք, եթե սեղմում եմ աբնավից, ահա, ստացա օքեյ, որ իմ լուծումը լրիվ ճիշտ է։ Իսկ եթե դուք օքեյ չեք ստանում, այդ դեպքում ինքը գրում է մասնակի լուծում, частичное решение, այդ դեպքում կարող եք մտնել այս 100 միավոր ստացա, կարող եք մտնել այստեղ պատրոբնիայի, ուրա կլիկ արեցի պատրոբնիայի, այսպես երրորդ անգամ եմ լուծում, միատը 18 թվին եմ լուծել, ահա, այ բերեց, հա, բերեց ես պատուհանը, ստեղ կոդ է, ես իմ կոդն է, հետո ստեղ կա պրոտոկոլ, եթե մտնենք պրոտոկոլը, ստեղ երևում է, որ ընդամենը 6 հատ թեստ կար, ամեն թեստը օքեյ, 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 ուրեմն լրիվ լուծված է, հա, ուրիշ ինչ պատասխան ստեղ կարող եք ստանալ, կարող ստանալ wrong answer, WVA, եթե սխալ եք գրել, կարող ստանալ time limit, TL, եթե ձեր ծրագիրը երկար աշխատել ու չի ավարտվել, մեկ էլ լինում է runtime error, եթե ինչ-որ սխալ է տեղի ունենում ծրագրի կատարման ընթացքում, օրինակ եթե 0-ի վրա եք բաժանում, ապա ստացվում է RE, runtime error, հենց որ շատ հեշտ է, ու շատ հավեսին բան է։ Ու ես միջև երբ պետք է ուղարկենք։ Երբ ուզում եք, սա մրցույթ չի, սա ուղղակի ձեզ համար պարապում սովորում եք, հա։ Սա հիմա որ ուղարկենք ձեզ ակալում։ Չէ, ձեզ ակալում, ուղարկում եք, օքեյ եք ստանում, ուրախանում եք, մյուսն եք լուծում, ուղարկում եք, օքեյ եք ստանում, ուրախանում եք, հենց որ շատ ուրախալի զբաղմունք է սա, այսքան խնդիր կա, որ պետք է լուծել, օքեյներ ստանան։ Հիմա ինչ-որ մեկը ով էր ասում, Գյորգիներ ասում, մարդկա, որ գրել է և ուղարկել է։ Այ, ես գրել եմ, ուղարկել եմ։ Այ, ես գրել եմ, ուղարկել եմ։ Հիմա ես կստուգ եմ, ես որստեղ, հիմա նայք, ես որ մտնեմ ես ռեզուլտատի արդյունքները, այստեղ ես ավելացրել եմ, ուրա հեսա, Սյունիք գրուկ, հա, որ սրա վրա կլիկ անեմ,
Ահա, ուստեղ արդեն երևաց, որ Քարամյան Արտակը լուծելա ցե խնդիրը, Գյորգի Զախարյան լուծելա ցե խնդիրը, Տիրան Հարությունյան լուծելա ցե խնդիրը, հա։ Մյուսները, երբ որ դուք ինչ որ ծրագիր ուղարկեք կայքին, ձեր անունները կհայտնվի, նաև կհայտնվի այն դեպքում, եթե ես այս գրուպի մեջ ձեզ ավելացրել եմ։ Այս մի քանի օրվա ընթացքում 5-7-ի ուրբաթ, շաբաթ, ինձ մոտորապես մի 10 հոգի, ճշգրիտ քանակը չգիտեմ, Zoom-ով հիմնականում գրեցին իրանց լոգինները, որ իրանք գրանցվել են, ու ես իրանց ավելացրեցի այս գրուպում, հա։ Միշտերին խնդրում եմ, որ այդ գործը անեք, որպեսզի մեր ամբողջ խումբը այստեղ հավաքվի։ Լավ, այս պահին կան հարցեր։ Ոչ։ Ոչ։ Մենք կարող ենք հաստատ հաջորդ խնդրին, հա։ Ուրեմն գնանք հաջորդ։ Ես մի հարց ունեմ։ Այո, նորը։ Գրադարաններն ինչի համար են։ Գրադարանները պատրաստի ենթացրագրեր են, պատրաստի ֆունկցիաներ են։ Գիտեք, ինչի են ծրագրավորողները ստեղծում գրադարաններ, որովհետև տարեստարի ծրագրավորողներից ուզում են, որ իրանք ավելի կարճ ժամանակում ավելի մեծ ծրագիր գրեն, հա։ Իսկ ծրագրավորողներն են, որպեսզի ավելի կարճ ժամանակում անեն, իրանք գրադարաններ են ստեղծում, այսինքն եթե այսպիսի ենթածրագիրը, որ օրինակ այս CNC Auto-ը գրադարաններ են, որտեղ ամեն ծրագրում պետք է գալիս, ճիշտ է, ուրիշ լեզուներում դա գրադարան չի, դա հենց լեզվի միջուկի մեջ է մտած, բայց ասենք գրադարանում կան մաթեմատիկական ֆունկցիաներ, C++-ում ենթածրագրերին ֆունկցիա են ասում, օրինակ սինուս, կոսինուս հաշվող, արմատ հանող, հա, տարբեր թվաբանական ֆունկցիաներ կան։ Ինչով ալավ գրադարանները, որ այդ ենթածրագրերը, այդ ֆունկցիաները գրել են կոնկրետ մեր դեպքում Microsoft-ի ծրագրավորողներն են գրել, այդ նշանակում է, որ իրանք ճիշտ են հաստատ, սխալ չի կարա մեջ լինեն, լավ մշակված են եւ էֆեկտիվ են աշխատում։ Այնպես որ ամեն ծրագրավորող, երբ որ ծրագիր է գրում, եթե ինքը ինչ-որ մի հատ հաշվարկ պիտի անի, ինչ-որ ենթախնդիր է, ու եթե կա դրա լուծումը գրադարանային, ուրեմն պետք է գրադարանային օգտագործել, թե չէ այնպես ամեն ծրագրավորող պիտի ինքը գրի, ամեն ինչ կարելի է, օրինակ մենք կարող ենք ֆունկցիա գրենք, որ հաշվում է սինուսը, բայց դե եթե կա պատրաստին, որ կարելի է դնել օգտագործել, ինչի նստել, ոնց որ հեծանիվը նորից հայտնագործել, հա։ Ու մի բան եմ ասեմ, այս գրադարանների իմացությամբ ծրագրավորողները տարբերվում են իրարից, այս գործը այնպիսի գործ է, որ երկու հոգի, որ աշխատում են, իրանց արտադրողականությունը կարող է մինչև 200 անգամ տարբերվել, ոչ մի ֆիզիկական աշխատանքում այդպիսի բան չկա, որ օրինակ մի պատշարը պատշարի 200 ժամում, մյուսը մի ժամում շարի, հա, ֆիզիկական աշխատանքում այդպիսի բան չկա, իսկ այստեղ կա, ու հիմնական է տարբերությունը գալիս է գրադարանների իմացությունից, այս գրադարանները բավականին մեծ են, օրինակ այս Microsoft-ի Visual Studio-ում կա մոտորապես 2000 հատ ֆունկցիա, ու շուրջ 200-ից ավել հատ էլ այսպես կոչված կլասներ կան, որոնց ամեն մեկի մեջ ու պիտի քանի հատ ֆունկցիա կա, հա, այսինքն շատ-շատ է, այդքանը մարդ չի կարողանում անգիր անի, մարդիկ, որ գրում են ծրագիր, աստիճանաբար իրանք օգտագործում են, ու ինչքան շատ են օգտագործում, այնքան վարժվում են դրան, չեն նստում անգիր անի, ու դրա համար է, որ երբ որ ֆիրմաներում հայտարարություններ են տալիս, մենք էլ տեսնում ասում ենք, որ պիտի առնվազն 3 տարվա ստաժ ունենաք, որտեղ եթե մարդ 3 տարի աշխատել է, ուրեմն ինքը բավականին վաղ տիրապետում է ոչ միայն լեզվին, այլ գրադարաններին։ Լավ, հիմա մյուս ծրագիրը, որ մենք ուզում ենք, մյուս խնդիրը, որ ուզում ենք լուծել, խնձորների մյուս խնդիրն է, դե խնդիրն է,
որտեղ ասում է, էլի նույն բանն է, խնդիրները պետք է բաժանել դպրոցականների միջև, բայց հիմա ասում եմ, մեզ ասեք, թե ձանլուկի մեջ ինչքան մնաց, այսինքն են մնացորդը բաժանելուց հետո։ Պարզ է, չէ, խնդիրը։ Այսինքն 14-ը, որ 3-ի բաժանում են, ամեն մեկը 4 հատ ստացան, 2 հատ մնաց ձանլուկի մեջ։ Սիաուտն է տարբեր լինելու, ինչի հավասար, սիաուտը։ Մի շատ չնչին տարբերություն կա, շատ չնչին։ Մի հատ նշան պիտի փոխենք։ Այս բաժանման նշանը սա ջնջում ենք տնում ենք տոկոս, հա տոկոս, այս տոկոսը ոչ թե տոկոսը հաշվում, բայց այդ նշանը չգիտես ինչի վերցրել դրել էստեղ, այսօր ստեղծողները, սա մնացորդ գործողություն, մնացորդ, հա, ու արդեն պարզ է, չէ, ինչ բան այդ մնացորդը, որ կան բաժանում ենք էնի, քանի հատ, որ լավ էլ էս խնդիրը, լավ էլ օրինակը, հավասար ստացան խնձորները, այն զամբյուղում մնացածը հենց մնացորդն է։ Ահա, օրինակ 17-ը, որ բաժանում ենք 5-ի, 2 մնացորդը չէ լինում, չէ, 3 անգամ 5, 3 հատ 5 կարողանում ենք լցնել, 2 հատ մնում։ Այնպես որ ես փոխեցի, ես արդեն գրեցի, ես նույնիսկ չեմ ուզում ուղարկել, ես ամեն փոքր փորձնա, մենց որ դեղ խնդիրը լուծվեց, այն 3 հոգին, որ գրել են հիմա իրանք արագ, ես էլ ուղարկեն։ Իսկ մյուսները կարող էին օրինակ այդիոնով գրել, պարտադիր չի, որ ընթացքում դուք լուծեք խնդիրները, հես այլի դասամիջոց հալինելու, էլի 5 րոպե հանգստանում ենք, հետո միատ էլ միանանք։ Չգիտեմ, ընդե ինչ-որ սխալ ենք այդ ինֆորմատիկ ծեմեսկայում համար։ Դի խնդիր։ Հիմա նայենք, հիմա նայենք, ուրեմն, հա, իմիջայլոց ու մոտ պրոբլեմ կա համակարգ չէ, ինք կարաստեղ բրի, ես հեսա կնայեմ Գյորգի հնա միջև նայելը, ծուստամ, թե ես այդիոնում ոնց եք աշխատացնում ստրագիրը, ընդեղ սպասեք, չատում ով էր կոպի արեն, չատում ունեք չէ կոպին, ահա, ստեղեց ես Տիգրանի ուղարկածը նշում եմ, Ctrl-C կոպի եմ անում, հետո գալիս եմ ստեղ, ստեղ Ctrl-A վերև նշվում է, Ctrl-V տեղադրում եմ, չէ, հիմա ստեղ աշխատացնելու համար, STD-ինը որ կա, ստեղ կլիք ենք անում, տեղաբացում ես ինպուտում, գրում ենք մուտքային տվյալները, 3-14, հետո սեղում ենք RAM, ու ինքը հիմա կոմպիլացիա է անում, կա գրեք դե պաուզը հետ գրեք, որպես ինք մենք ան շկոր։ Ստեղ պաուզը պետ չի։ Նորից սպասեք, նորից ռան եմ տալիս։ Հա, հիմա ասում է, որ դատարկա։ Ան հիմա էլ ռան տվեցի, բայց առանց արժեքները դնելու, նորից գնացի edit, հիմա ստեղ input-ում պետք է գրել 3-14, ու էլի ես կանաչ կոճակը, որ հիմա դարել է ID-on-it, որ հիմա սրանրա կլիկ անեմ, ասում է աշխատացնում, ստեղ գրում է ինչ անեմ, ու ասում է սկսից, հաջող եղավ, ես այդ 4-ը ստացանք տստանը։ Այնպես որ կարելի է ստեղ աշխատել, բայց ստեղ պրոբլեմ եք ունենալու ուղարկելուց, հետո այս ծրագիրը պետք է կոպի անել, գցել մի հատ ֆայլի մեջ, այդ ֆայլին անուն տալ, կարա գցեք տեքստային ֆայլ սարքեք, նոթպադով բացեք, ֆայլի անունը պիտի լինի վերջում կես CPP, այդպես մի քիչ դժվարություններ կա, որտեղ ստեղ ուզում է ֆայլ ուղարկելու համար։ Հիմա ստեղ, եթե ես նայեմ ռեզուլտատին, ու ստեղ ընտրեմ մեր Սյունիքի խումբը, երևում է, որ Գյորգին փորձել է եղ խնդիրը, ու իրա մոտ
սխալաստացվում։ Հա։ Հիմա ես էլ կարամ Գյուրգիի ծրագիրը բացեմ, բայց նախ եկեք նայենք այդ խնդիրը ինչ է։ Սկսում խնդիրը նայենք, հետո փորձեմ իրան ծրագիրը բացեմ։ Ե խնդիրը ես մկատն է։ Ա, ես այնքան էլ հեշտ խնդիր չի։ Ա, ես հասկացա իմ սխալը դե ինչ էր։ Հա։ Բանը, ես չէի տվել այդ արժեքները, որ ինքը եթե մինուս արագությամբ գնում, հա, մնան։ Ես ե խնդիրը ինչ ա ուզում, ասում ա, որ Մոսկվայի են օղակաձի օղակաձև ճանապարհի երկարությունը 109 կիլոմետր է։ Այս բայկեր Վասյան մոտոցիկլետով իրա։ Այսինքն այս օղակը 0-ից 109-ը։ Ինքը 0-երորդից այդ մկադով sense շարժվում է ինչ որ արագությամբ, վերարագությամբ ու դժամ քշում է, հա, կարա շատ պտտվի Հավեսաստանում, դրանց հաճույք հաստանում։ Եթե ժամ սլակով է պտտվում արագությունը դրական է, եթե հակառակ ուղղությամ արագությունը բարձրական է, ու պետք է ասել իր դիրքը 0-ից համեմատ, հա, թե ինքը որտեղ կան կառնի։ Օրինակ, եթե իր արագությունը 60 է, ինքը 2 ժամ քշում է, 120 կիլոմետրա չի անցնում, ու մի հատ 109-ը կանցնի, հետո մի հատ 11, պատասխանը 11-ը։ Եթե իր արագությունը -1 է, այսինքն ինքը հակառակ ուղղությամբ հապատվում, ու մի ժամ ակշում, այդ մեկ արագությամբ, մի ժամ հետո ինքը կհայտնվի 108-րդ դիրքում, չէ՞, որտեղ 0-ն ու 109-ը նույնն է, որ մի հատ հետագնում դառնում է 108, հա՞, ու այս խնդիրը էլի բանաձևերով, տոկոսներով, բաժանումներով է լուծվում։ Օրինակ դրականը հեշտ է, չէ՞, լուծել, եթե արագությունը տված է, ժամանակը տված է, կբազմապատկենք իրար, կստանանք անցած ճանապարհը, հետո այդ անցած ճանապարհը կբաժանենք 109-ի վրա տոկոսով, կվերցնենք մնացորդը ու կստանանք իր կոորդինատը։ Նենց որ երբ որ արագությունը դրական է, շատ հեշտ է։ Եթե արագությունը բարձրասական է, այսինքն ինքը գնում է ժամսլակի հակառակ ուղղությամբ, այդ դեպքում մենք էլի կարանք բազմապատկենք այդ արագությունը ժամանակով, ստանանք անցած ճանապարհը, հետո բաժանենք 109-ի վրա, վերցնենք մնացորդը, բայց դեռ հարց առաջանում, եթե բացական թիվ է իր մնացորդը ինչի է հավասար լինելու բաժանման արդյունքում մնացորդը, դե բարդությունից խուսափելու համար մենք կարող ենք մինուս մեկով բազմապատկել, դրականը բաժանել, մնացորդ ստանալ, հետո քանի որ ժամ սլաքի, բայց ինչու եմ ես ամբողջ լուծումը պատմում, միգուցե մարդ կա, որ լուծելա, ինքը կարա ասի, օրինակ Գյորգի, դու ո՞նց էիր իրեն սա գնում փորձում լուծել։ Ես տոկոսներ չլուծես, միակ դրական արժեքների դեպքում էի գնել։ Հա, դե այդպես ոչ բոլոր թեստերը կանցնի։ Հիմա նայեք, եթե ես դա ուզում եմ Գյորգիի ծրագիրը գտնել, ո՞նց կարամ ես գտնեմ։ Հա, այնտեղ վերևը կար, հա, սպասեք, նորից հետ գնանք, ստեղ կա Պասելկի բազադաչը, եթե ես մտնեմ ստեղ, ես ցուցադրեմ Գյորգի Զախարյան Չաստիշնայ Ռեշենիա, եթե նայենք պատրոպնի, ես այդ ծրագիրը, ուրեմն վետ է, ու 109-ից հանում ես վետ է, նախ սիստեմ պազը պետք էր կոմենտ անել, կոմոդ ես կան թեստ անցել է, ու, կան թեստ անցել, դա կրկիրա, որստեղ 0-ի ագրել, բայց ստեղ օքեյ ներկա քանի հատ, 1, 2, 3, 4, 5, 6 հատ օքեյ է, ա, սպասել, այդ ուրիշների լուծումներն է, իսկ իրանը պիտի պրոտոկոլը նայենք, ես խաթեր նայեցի, ես սա պրոտոկոլը, նյուպրանի, բոլորն է սխալա, 6 հատ թեստը, բոլորն է սխալա,
դե հա որտե՞ղ սխալան դրանց ծրագիրը։ Որից կոդը նայենք։ Ուրեմն դու ինչ ես անում, ճանապարհը գտել ես, հարույնից հանել ես ճանապարհը, դա սխալա։ Պետքա էս վերանքամտեն բաժանել հարույնի վրա մնացորդը վերցնել, եթե վեն դրականը։ If-ով պիտի գրանք։ Ահա, բայց ես պայն if չենք անցել, չէ՞։ Ուրեմն մի հատ պետք է նայել ինչ է ստացվում, երբ որ բացական թիվը տոկոս ենք անում ինչ-որ թվի վրա։ Օրինակ մինուս 11-ը, որ տոկոս անենք 3-ի վրա, մենք ինչ կստանանք մինուս 2-ով։ Դե կարիա փորձը պիտի որ մինուս 2 ստանանք։ Բա մնացորդով չենք բաժանում, ոնց է մինուս 2 դառնալու։ Որտեղ մինուս 11-ի մեջ։ Հա, մինուս 11, հա, հա, ասեցի։ Ոնց որ քանի հատ 3 կա։ Մի դառնում է 3 մինուս 2 մնացորդ։ Հա։ Այսինքն բացական էլ կարելի է տոկոս անել, բայց հետո պետք է հարույնը գումարել, չէ՞։ Իսկ դրականի դեպքում, բայց դրականի դեպքում էլ եթե էլի 100-ը գումարենք, հետո էլի տոկոս անենք, փորձեք, մի քիչ լավ չեն իրանք դասավորել։ Ես կուզենայի մի քիչ ավելի հեշտ խնդիր լուծել, այսինքն ընդհանուր առմամբ ես իրանց A, B, C, D, E, N, S, սրանք հեշտից դժվար են գնալ, բայց միշտ չէրի, որ այդպես է։ Եկեք F-ը նայենք, F-ը ավելի հեշտ խնդիր է, F-ը ասում եմ, որ մի հատ թիվ ա տված, պետք ա վերջի թվանշանը իրա տպել, վերջի թվանշանը 179-ի դեպքում 9-ը, ով կասի ինչ գործողություն պետք անենք վերջի թվանշանը։ Ինչ փոփոխականով է նշենք ընկեր Անդրասյան։ Դուք եք անում տալիս այդ փոփոխականի, ոնց է։ Հա, ցինք ձեր ծրագիրը C-ն անում, մի հատ թիվ ա կարդում։ Դուք գիտեք, չգիտեք քանի նշանացվա ձեր թիվը։ Դա կարանք այդ թիվը բաժանենք 10-ի։ Ու ի՞նչ եք վերցնում։ Ինչ բաժանում, ամբողջ թե մնացորդ։ Մնացորդ։ Մնացորդ, ճիշտ։ Double ենք անում, մնացորդն էլ վերջի թիվն է։ Չէ, double պետք չի։ Մնացորդ է, մնացորդը double է։ Տոկոսը, չէ, տոկոսը սահմանված է միայն ինթերի համար։ Մնացորդի գաղափարը մենակ ինթերի համար է։ Ինչ դիտում ունի մենակ այդ գործողությունը։ Ուրեմն ներածում ենք ու տպում ենք այդ մեր ներածածը տոկոս 10 ու դա լինում է այս խնդրի լուծումը։ Այսինքն ավելի պարզ է, չէ՞, մնացորդ գործողությունը ինչը։ Մնացորդի խնդիրները շատ հեշտ են մեծ մասը։ Հիմա հաջորդ խնդիրը։ Ինչ է Անդրասյան։ Այո։ Այդ կոդը որ գնում ենք, այդ ֆայլը ոնց պահենք հետո, որ բերենք, գրենք այդ խնդրի մեջ պատասխանը։ Եթե գրում ես ID-նով։ Չէ, բանո, Visual Studio-ով գրել եմ, ուզում եմ ինֆորմատիկում պատասխանը տամ։ Ահա։ Սպասեք, էլի Լիլիթներ հարցնում։ Չէ, Նարեն։ Նարեն։ Ես հնարավոր ձեր ձայներին չեմ վարժվել, ուրեմն սենց անենք նարե, ես հիմա ստոպ եմ տալիս, հա, դու կարող ես ցույց տալ քո համակարգիչը։ Հիմա մի վարկյան միացնեմ։ Հա, մենք երկու նարե ունենք։ Նարե, դու երկու սարքով ես միացել։ Հա, համակարգչը հարմանի ձայնային խնդիրը։ Հիմա սա ծրագրի սկիզբը ես չեմ տեսնում։ Ահա, ահա, N-ը կա ներածել ես, A-ը կա բաժանած N, տպել ես, ոնց որ թե ճիշտ է։ Հիմա ուղարկելուց առաջ, պետք է այս system pause-ը փակեր, այսինքն, կոմենտի նշանը պետք դնել է 10-րդ տողի սկզբում,
2-3-ից. Այդ որ հատվածում 10-րդ տողի սկզբում կուրսորը դնում ես 10-րդ տողի սկզբում ու 2-3-ից ես դնում բաժանման գծի նման։ Հա, լավ։ Չէ։ Չէ, Անդրեաս, ընկերան Անդրեաս։ Չէ, ամիսը։ Էս մեկը։ Ահա, ու կանաչ տարա։ Մի հատ էլ սեյվ ես անում, նարե։ Control S, Control S նա սեյվը։ Ահա, ու հիմա քո ծրագիրը պահվում է Max-ի CPP ֆայլում, որը project ես ինչա 3-ում է, հա։ Իսկ project 3-ի տեղը դու պիտի իմանաս որտեղ է։ Գիտես տեղը։ Ահա։ Դա կարող ես գնալ կայքը ու այնտեղից ուղարկել։ Կարող ես բացել կայքը։ Հա, մի վարկյա։ Սա սկզբում է դժվար, հետո որ վարժվեք, առակ-առակ անել եք։ Մի վարկյա։ Անդու մեզ ծուց ես տալիս քո վիժուալը, մենք չենք տեսնում, թե հիմա ինչ անում նարեն։ Մի, խիեջ բերմ։ Լավ է, թե սաման կգամ իմ բան, ֆայլերի մեջ կգտնեմ։ Լավ, հետո ես դասերը վիդյոներ ասարքվում, ու ես էլ YouTube-ը եմ գցելու, այնպես որ կարող եք նորից նայել։ Ձեր YouTube-ի link կուղարկեք։ YouTube-ը հիմա ցույց տամ։ Ուրեմն, եթե գրենք YouTube, այստեղ YouTube, Instagram, հայերեն։ Instagram, որման օլիմպիադաներ։ Ահա, կարքին չբերես։ Լավ, այդ դեպքում ես մտնեմ YouTube։ Դուք գրուպով լինքը ուղարկել էիք, կարա մտնի։ Հա, ուղարկել եմ, ճիշտ է։ Ստեղ դրանք։ Ինչո՞վ, ինչ լսեց։ Սյունիկ գրուպով է։ Ինքը կարողա չկա այդ գրուպում, լավ։ Ես դեռ չեմ գրանցվել այդ ծրագրի։ Ահա, տեսեք։ Ահա, սխալ եք գրել, օլիմպիական ծրագրավորում ա կոչվում։ Էսա։ Ստեղ ոչ միայն ձեր խմբակների հետ է, օրինակ նայեք, ես մի օր առաջ, այսինքն երեք այս խմբի հետ եմ պարապել, հես ասյունիքի ինֆորմատիկայի խմբակ պարապունք մեկ, հա, այս երեք չեմ իսօրնա, այսինքի ես կարելի ասել ամեն օր այս ժամերին չոր խմբակ պարապում եմ, այնպես որ ես Ստեվան ծրագրավորման օլիմպիադաներ, կարող եմ մի հատ էլ գցել։ Ընկեր Անդրեաս ջան, որ ես վերջացնեմ, կարող ենք G խնդիրը, այդ F G խնդիրները լուծել։ Հիմա կանենք դա։ Ընկեր Անդրեաս ջան, մի հարց, ֆունկցիաները ո՞նց են ստեղծում։ Ահա, հենց շտապում եք։ Դուք նայել եք այս իրանց ծրագիրը, որ մենք շարժում ենք։ Նայեք, Իզուչենի յազուկա պրոգրամիրվանյա, չէ՞։ Ստեղ կա, հիմա մենք ստեղ ենք, what we but, հետո if-ն է, հետո ցիկլերն են, հետո տվյալների կառուցվածքներ, զանգվածքներ ու նոր ֆունկցիաներ։ Մենք էս հերթականությամբ ենք շարժվելու։ Չէ, ուղղակի այդ E խնդիր որ լուծում դրա մասին։ E խնդրում ինչի ֆունկցիա է պետք։ Դե որ if-ը դրում եմ ինքը, if-ը որ գրում եմ v-ն տալիս եմ, եթե մեծ ա 0-ից ինքը ասում ա v ֆունկցիա չկա։ Ահա, դու պիտի ես եխնդիրը լուծես առանց if-ի ընդհանրապես։
բայց իֆից հետո ինչ ես գրում իրականում եթե if-ով գրես Հետո նոր ձևով փակագից, հիմա ձևով փակագիցը որ բացել ես, որտեղ է փակվում։ Չէ, սխալ տեղ է, համել, ուրեմն, լավ ոչինչ, մի քիչ առաջ ենք գնում, ուրեմն ինչ բանա այս if-ը, if այսինքն եթե, սա պետք է գալիս են դեպքերում, երբ որ դեպքեր ենք նայում, այսինքն մենք ուզում ենք վեր մեծ է զրոյ դեպքում ինչ-որ բան գրել, ելզից հետո ինչ-որ բան գրել, հա, ուրեմն սրանց այս if-ի շարահյուսությունը սենց է, if-ից հետո կլոր փակագծեր է դերվում, այդ կլոր փակագծերի մեջ ինչ-որ պայման է դերվում, որից հետո մինչև ելզը մի հատ հրաման է պետք գրել, ելզից հետո կես ստորակետ չի դերվում, ջնջի են կես ստորակետը, նրանց հետո էլ երկրորդ հրաման է դերվում, հա, հիմա ձևով փակագծերը պետք են գալիս այն դեպքերում, երբ որ լեզուն ասում է մի հրաման, իսկ մենք ուզում ենք շատ հրամաներ գրել, դու մի հրաման ես գրել, ինչ ես դնում ձևով փակագիծը, այդ ձևով փակագծերը ուրեմն պետք է ճնջել, ահա, հիմա ստացվեց, որ դու ասում ես, եթե վենդերական է, ուրեմն մենք վերցնենք, հարույնը, բայց որ տոկոս ես անում վե անգամ տեղի, ես չիշտ ես գրել, վեն կարող մեծ լինի հարույնից, եվ որ վեն լինի մեծ, կարող պիտի վե անգամ տեն հակարակը, պետք էր վե անգամ տեն տոկոս անել հարույնի վրա, այս տոկոսը բաժանման գործողություն է, ընդհանրապես բազապատկումը բաժանումը ավելի շուտ են կատարվում, քան թե գումարում հանումը, իսկ եթե իրար հետևից մենք ունենք բազապատկում բաժանում, իրանք հետ մեն հերթականությամբ կատարում են, այսինքն պետք չէ անգամ տեն կլոր փակագծերի մեջ դնել, սկզբում են բազապատկվելու հատեյով, հետո ստացվածը բաժանվելու է հարույնի վրա, հա, հակառակ դեպքում ես ելսից հետո նել նույնը գրեմ վեմ անգամ տեր, հակառակ դեպքում վեն բացական, հակառակ դեպքում ոնց ես պատկերացնում լուծումը, ես այնտեղ գրել եմ մինուս վ անգամ տ, ահա տեսնում եմ, բայց ճիշտ է ոնց է պետք լինել, ես ասում եմ վերցնենք ամբողջ ճանապարհը, որը կլինի մինուս վ անգամ տ, բաժանենք հարույնի վրա, կստանանք մնացորդը, չէ, ինչ ենք բաժանում հարույնի վրա մնացորդը վերցնում, ինքը ինչքան շրջան որ պտտվում է, չէ, տոկոս հետ է, չէ, այդքան բաժանվելու է լրիվ շրջան, ուտակին թողնելու է այն մեծությունը, որ արդեն փոքր է հարույնից, այն մնացորդը, ճանապարհը բաժանման շրջանի երկարությանը, հա, բայց մնացորդն ենք վերցնում, այսինքն մեզ չի հետաքրքրում ամբողջ հարյուրն կիլոմետրով այդ օղակով լրի պտույտները մեզ չի հետաքրքրում, մեզ հետաքրքիր այն մասը, որ լրի պտույտից հետո մնում է, իսկ դա հենց մնացորդն է, դրա համար ենք գրում տոկոս հարյուրինը, բայց բացականի դեպքում, որ բաժանում ենք սենց ու մնացորդն էլ ստանում ենք, չէ, քան որ վեն բացականը, որ մինուս վ ենք անում, ստանում ենք դրականը, չէ,
ու բազմապատկում ենք դեր անցած ճանապարհնա ու բաժանում ենք ստացվեց 100 բայց մենք հիմա ստանում ենք սպասեք հեսա ես նկարի վրա ցույց տամ երևի ավելի լավ հեսա մի արքան ստեղ ոնց է անում որպեսի կարողանա ստեղ նկարել Ահա, այս օղակն է, չէ՞։ Այս այս օղակն է։ Այս 0 կետն է, հա՞։ Սենց այս ամբողջի երկարությունը 109-ն է։ Հիմա երբ որ այս ուղությամբ ենք մենք պատտվում, որ գրում ենք V անգամ T բաժանած 109-ը, մենք ստանում ենք հենց այս ինչ որ հեռավորություն։ Հա՞։ Ու սա ենք տպում որպես պատասխան։ Հիմա երբ որ հակառակ ուղղությամբ ենք պատտվում, այդ ժամանակ մենք որ այս մինուս T անգամ V տոկոս 100-ին ենք անում, էլի ստանում ենք այս ուղությամբ։ Չէ, էլի ստանում ենք, ասենք, ստեղ եմ ես X-ը ստացել։ Հա պատասխանը, որ քո մոտ S-S է, ինչ որ S-S-ը ստեղ ստացա։ Բայց ինձ սա չի պետք, ինձ պետք է, որ սա լինի ստեղից հաշված, այդ SS-ը։ Ուրեմն ես սրա հետ ինչ գործողություն պետք է անեմ մի հատ էլ։ Այսքանը 109-ն է, չէ՞, ստեղից հաշված այդ նշանը 100-ից անենք մինուս 1 անգամ T բաժանած 100-ը, անած SS-ը։ Յո, SS-ը արդեն դու հաշվել ես։ Հատ էլ կարաս տակը գրես, ասում էր մի անգամ ես վերևը, հա գրենք, լավ տակը գրի։ Անդրեասյան, կանիմ այդ շեր անեմ տեսնեք հիչես։ Վերև որ գրես 109-ից հանած, կստացի 109-ը գումարած, դե կարաս հանած դնես, փակագիծ դնես, որ այն մնացածը փակագծի մեջ։ Ահա, իսկ ինչի է նորից սիաոթի առաջը, սիաոթը ինչի է կարմիր տակը, ուրեմն սխալ կայելի։ Վերև էն ինչ ես գրել, ինկլուդ այլ սթրիմից հետո ինչ է գրած։ Այդ ինչ ինկլուդը։ Չգիտեմ։ Այդ որտեղ է սարքել, այդ քոնը չի, դու պրոյեկտը հիմա չես սարքել։ Դե պրոյեկտը կոպի պեստ եմ արել, այն ինչ որ պետք չէ ջնջել եմ։ Հա, հիմա լրիվ կարմիր ալիքներ անցան, այսինք կարող ես աշխատացնել։ Իրանց օրինակն է պետք ստուգեն, աշխատում է։ 62 տալիս եմ, պատասխան 11 անում։ Դա ճիշտ է, իսկ մինուս 1 մեկ որ տալիս ես։ Մինուս 1 1 արդ։ Հա, ճիշտ է։ Դե, եղավ սա, կարոս ուղարկել պայքին, մեզ մնաց 7 րոպե։ Անկեր Անդրեաս, երկրորդ խնդիրը լուծել եմ, բայց ասում ա չստիշն է ռեշենիա, կարաք ստուգեք։ Հա, այսինքն սխալ կամ է չէ։ Դե կամ դու պիտի բացես, կամ ես պիտի բացեմ։ Ավելի շատ դու բացես, եթե համակարգ չես։ Ձեր Zoom-ի գրուպում որ կա, ես չեմ կարա, էլի share անեմ, հերախոսով եմ աշխատում։ Հա, հերա, ուրեմն ես բացեմ։ Ու հերախոսով ուղարկել ես, հա, արդյոք։ Չէ, բանով ինֆորմատիկսով դուք որ միացնում եք։ Ես արդեն ուղարկել եմ։ Հա, այսինքն եթե հիմա ես դեռ մտնեմ, որ խնդրին ես ասում, ցեն։ Երկրորդ վեն։ Սա։ Հա։ Վեն, հա։ Մենք այս խնդիրը չենք կարդացել։ Այս խնդիրը ասում է, ձեզ մի հատ թիվ է թված։ Դուք պիտի ձեր ծրագիրը 2 տող տպի։
Առաջ դուք ինքը պիտի այս տեքստը տպի, the next number for the number is կարդացածը is ու այդ թվին պետք է մեկ ավելացնել ու տպել այս կետն է չմոռանալ։ Մի հատ է պետք ասել այս թվի նախորդ թիվը որն է, այսինքն էլ այս տեքստը նույնությամբ պետք է գրել, հետո այդ թիվը մինուս մեկ դնել ու կետը էլի չմոռանալ, հա, այս է խնդիրը։ Այս տեքստը տպելու համար C-out-ից հետո ինչ որ այս տեքստում գրած է, պետք է դա տեղադրել, մենակ թե պետք է դա դնել կրկնակի շակետների մեջ։ Հիմա ես նայեմ, տեսնենք, կգտնենք արտակի ծրագիրը, չէ՞։ Այս է, հենց վերջինը քո ուղարկածն է։ Ու հիմա նայենք ծրագիրը, ահա, տեսնեմ դու ճիշտ ես գրել, այս սա պետք է խնդրից կոպի անել, որ հանկարծ եթե մի տար, մի հատ պրոբել, եթե են չեղավ, սխալը համարվելու։ The next number for the number A is B. Հա, ու սա կարող էր իմիջալյոց տանել ներքևի տող, արտադիր չէ նույն տողն շարունակել։ Հիմա the previous number for the number A is բավարար շարունակությունը։ Այնտեղ կա։ Կողք, հա, կա շարունակությունը։ Այստեղ չի երևում։ Կողք։ Հա, չեն կարող անքո ծրագիրը լրիվ տեսնեմ, որտեղ այստեղ տողը լրիվ չի երևում։ Հա, բայց ես խնդրում հիմնական սխալներ ունեք, կետը չեմ տեսնում ես։ Is B, չէ, այս B-ից հետո պիտի կետ լինի։ Այնպես որ այս B-ից հետո պիտի էլի կրկնակի շակետներ բացես, մեջը կետ դնես, հետո նոր ես ենդելը դնես, եղավ կետերը բացես թողել։ Ընկե Անդրեասյան, այդ խնդիրը, որ տեղադրեցի, 5 թեստը ճիշտ է, մեկը չէ։ Այս մեկը դա Գյորգինը ասում։ Հա, հիմա նայենք մկվադը, նայենք լուծումները, այս Գյորգի, հինգը թեստ անցելա, նայենք ավելի մանրամասը, պրակակով, մի թեստ չի անցել, ես չորրորդ թեստը ասում եմ, իբրանի ատվետ։ Հիմա ստեղ մի բան կա, որ ես որպես ուսուցիչ ունեմ, դուք չունեք որպես աշակերտ, ուսուցիչը ունի Պոլնի պրոտոկոլ։ Եթե սեղմեմ Պոլնի պրոտոկոլ, ստեղ կարամ իմանամ, այս թեստը ինչ է, սրա քեզ ասում է, որ քո ծրագիրը տպում է 109-ը, բայց ճիշտ պատասխանը 0-ը, դու մի հատ են տպելուց տոկոս 109-ը արա, որ սենց բան տեղի չունենա։ Պարզապան ինչ եմ ասում, նայ, կոդում, SS-ը որ տպում ես, չես, out SS-ից հետո գրի տոկոս 109-ը։ 109-ը տոկոս 109-ը 0-ը։ Հարսա չէ, 0-ն ու 109-ը ոնց որ ժամացույցի 12-ն ու 24-ը նույնն են արել։ Լավ, ոնց որ արդեն սկսեցինք աշխատել, հա, ուղղակի մեզ էլ մնացել է 2 րոպե, դուք սենց ուրեմն միջև չորեքշաբթի օրը մյուս պարապմունքը տեսեք, էլի հայտարարում եմ, մյուս պարապմունքը լինելի է չորեքշաբթի օրը։ Ես քնություն ունեմ, պիտի քնություն անցկացնեմ համասարանում, ուրեմն ժամը 6-ին է մեր պարապմունքը, եթե հանկարծ իմ քնությունը այնքան երկարի է, որ ես մինչև ժամը 6-ը ավարտած չլինեմ, ես ձեզ կտեղեկացնեմ, եթե այդ դեպքում, եթե ստացի կհետաձգենք պարապմունքը, կարող մի ժամով, 2 ժամով, եթե չստացվի, ուրեմն չստացվեց այդ օրը, հա,
իսկ միջև այդ վաղ իրակի ովքեր որ պրոբլեմներ ունեն այդ կոմպիլյատորների հետ տեղադրելու, դուք ինձ գրեք, ես վաղը ժամանակ կգտնեմ, ում այդ որ պրոբլեմ կա իրա հետ առանձին կկապնվենք ուսումով, ու հետո դուք ձեր կոմպյուտերի էկրանը կբացեք ու ես կփորձեմ խորհուրդներ տալ, կամ էլ եթե այդպես չստացվի, այդ դեպքում գիտեք չէ, ծրագրեր կան, որի միջոցով կարող ենք այնպես անել, որ ես մտնեմ ձեր համակարգչի մեջ, ինչ պետք է անեմ։ Մեզ արդեն մնաց մի րոպեից պակաս, կան հարցեր։ Ինձ զումը ընդունեք էլի։ Այսինքն արե։ Ինչ անշնակում զումով ընդունել։ Երևի զապրոս։ Երևի զումի չատի մեջ։ Զապրոսի ես մի հատ կար հաստատեցի առաջի դասամիջոցին։ Էլի կնայում։ Ընդունել ստացվել։